Եթերում իրական լուրերի ամփոփիչ թողարկումն է, տաղավարում աշխատում է Յուրա Վահանյանը, բարի ուշ գիշեր։ Երեք համացանցում տարածված կադրերում ադրբեջանական կողմի պնդմամբ երևում են Արցախի օկուպացված Հադրութի շրջանի Հակակ ու Գյուղի մերձակայքում սպանված 6 հայ զինծառայողների մարմինները։ Ադրբեջանական տիրույթի այս տեսանյութի վերաբերյալ պաշտպանության բանակը պարզաբանում է պատկերը։ Դեկտեմբերի 29-ին համասանցի ադրբեջանական տիրույթում տարածվել են կադրեր, որտեղ ադրբեջանական կողմի պնդմամբ պատկերված են Արցախի օկուպացված Հադրութի շրջանի Հակակ ու Գյուղի մերձակայքում սպանված 6 հայ զինծառայողների մարմիններ։ Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակը ևս մեկ անգամ վերահաստատում է ավելի վաղարված իր հայտարարությունն այն մասին, որ ոչ դեկտեմբերի 27-ին, ոչ նախորդող և ոչ էլ հաջորդող օրերին Պաշտպանության բանակի որևէ ստորաբաժանում որևէ զինծառայող ընդգրկված չեն եղել որևէ մարտական գործողության մեջ և նույնիսկ մեկ կոչ չեն արձակել։ Շփման գծի ամբողջ երկարությամբ հրադադարի ռեժիմը պահպանվել և պահպանվում է։ Ավելին, ակնհայտ է, որ Ադրբեջանը ներկայացված մարտերի պարագայում խոսում է իրենց իսկ կողմից վերահսկվող տարածքների խորքում առաջնագծից բավական հեռու գտնվող գյուղի մասին, որտեղ հայտնվելու համար պաշտպանության բանակի զինծառայողները պետք է հատեին առաջնագիծը և ռազմերթ կատարեին թշնամուտի կունքում, ինչը հաշվի առնելով հենց իրենց ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումների առկայությունը, ինչպես նաև Ռուսաստանի Դաշնության խաղապահ առաքելության գործոնը, ուղղակի հնարավոր չէ։ Պակաս կարևոր չէ նաև զուգադիպությունը, որ նախորդին Ադրբեջանը խախտել է վաղարող ձեռք բերված պայմանավորվածությունը և չի թույլատրել որոնողական խմբերի մուտքը տարածքներ, որտեղ իրենց պնդմամբ ընթացել են այդ մարտերը։ Եվ սա այն դեպքում, երբ որոնողական խմբերի այդ տարածքներում աշխատանքների շուրջ պայմանավորվածությունը ձեռք էր բերվել դեկտեմբերի 27-ին, այսինքն ադրբեջանական կողմի պնդմամբ հենց այն օրը, երբ մարտեր էին ընթացել։ Նշված փաստերի համադրությունը ենթադրելի է դարձնում, որ ադրբեջանական կողմի գործողություններն ու հայտարարությունները նպատակ ունեն կոչել հերթական պատերազմական հանցագործությունը, և հենց այդ նպատակին է միտված եղել որոնողական խմբերին հիշյալ տարածքներ մուտք գործելու թույլտվությունից հրաժարվելը։ Ներկայում ակտիվ աշխատանքներ են ընթանում, պարզելու տարածված կադրերում պատկերված անձանց ինքնությունը։ Պաշտպանության բանակը չի բացառում, որ գործում ենք ավելի վաղ ադրբեջանական գերության մեջ հայտնված քաղաքացիների դաժան սպանության հետ։ Խստորեն դատապարտում ենք ադրբեջանական կողմի այս գործելաոճը, ինչը հակասում է նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության տրամաբանությանը։ Արցախի Հանրապետությունը հետևողական է լինելու ադրբեջանի գործած պատերազմական հանցագործությունները բացահայտելու հարցում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ սպորտային մեկնաբան Կարեն Գիլոյանը նշանակվել է Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի տեղակալ, ղեկավարվելով հանրային ծառայության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 9-րդ հոդվածի առաջին մասով Կարեն Գիլոյանին նշանակել ԿԳՄՍ նախարարի տեղակալ, գրված է որոշման մեջ։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը ամանորի շնորհավորական ուղերձով դիմել է Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանին և վարչապետ Նիկոլ Փաշինյանին, վարչապետին ուղված ուղերձում մասնավորապես ասված է. Հարգելի Նիկոլ Վովայ, ընդունեք համանորի և Սուրբ Ծննդյան անկեղծ շնորհավորանքներս։ Անցնող տարին ամենևին էլ դյուրին չէր և ցանկանում եմ հուսալ, որ նրա բերած փորձությունները կմնան անցյալում։ Կարևոր է, որ մենք հրեովին համոզվեցինք մեր երկրների միջև բարեկամական դաշնակցային հարաբերությունների նշանակալի լինելու մեջ։ Վստահ եմ, որ հայ-ռուսաստանյան բազմաբնույթ կապերի հետագա զարգացումը համահունչ է մեր եղբայրական ժողովուրդների հիմնարար շահերին և ընդանում է անդրկովկասյան տարածաշրջանում խաղաղության, անվտանգության և կայունության ապահովման ոգով։ Մաղթում եմ ձեզ, ձեր հարազատներին և մտերիմներին քաջ առողջություն և բարեկեցություն, իսկ ձեր բոլոր հայրենակիցներին երջանկություն և բարգավաճում։ Նախագահ Արմեն Սարգսյանին ամանորի և Սուրբ Ծննդի տոների արթիվ շնորհավորական ուղերձ է հղել Ռուսաստանի Դաշնության վարչապետը։ Միխայել Միշուստինը Հայաստանի նախագահին մաղթել է առողջություն, երջանկություն և բարեկեցություն, իսկ Հայաստանի բարեկամ ժողովրդին խաղաղություն և բարգավաճում։ 2020 թվականին ռուս-հայկական հարաբերությունները, որոնք հիմնված են բարեկամության և ռազմավարական գործընկերության սկզբունքների վրա, հետևողականորեն զարգացել են։ Ակտիվ աշխատանքներ են կատարվել մեծացնելու փոխգործակցությունը առևտրատնտեսական, ներդրումային, էներգետիկ, տրանսպորտային և մշակութային հումանիտար ոլորտներում։ Համոզված եմ, որ մեր համատեղ ջանքերը 2021 թվականին կնպաստեն տարբեր ոլորտներում երկկողմ համագործակցության ամրապնդմանը, համատեղ խոշոր նախագծերի մեկնարկին, ինչպես նաև Եվրասիական տնտեսական միության շրջանակում ինտեգրացիոն փոխգործակցության խորացմանը։ Մտադիրենք ակտիվորեն համագործակցել Լեռնային Ղարաբաղի հետ ճգնաժամային վերականգնման հարցերում։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանն այսօր հանդիպել է պատերազմի ընթացքում և հետպատերազմյան շրջանում սոցիալական, անվտանգային, տեղեկատվական և այլ ոլորտներում կամավորական գործունեություն նախաձեռնած տարբեր կազմակերպությունների և խմբերի ներկայացուցիչների հետ։ Ներկայացնում ենք հանդիպումից մի հատված։ Պատերազմի ժամանակ իսկապես ցույց տրվեց, որ բուն ժողովրդի ինքը շատ միասնական
պատրաստակամություն օգնելու, աջակցելու, գնալու։ Աջակցությունը հսկայական է եղել անհատների կողմից, եւ սրտով, եւ մտքով, եւ գործնեությամբ, եւ այսօր շարունակվում։ Եվ օգնում են մեր հայրենակիցներին Արցախից մարդիկ, որոնց ոչ աշխատանքի նկարագրության մեջ ագրված, դա պետք է անեն, ոչ էլ պաշտոնային իրենց պարտականությունը, այլ ուղղակի իրենց սրտի խոսքն է։ Կարծում եմ, սա առաջի քայլը պետք է լինի պետության անունից ձեզ բոլորին շնորհակալություն ասելու։ Շնորհակալ եմ, շատ բարձր եմ գնահատում ձեր արածը, ձեզնից յուրաքանչյուրի։ Մի բան գիտեմ, որ բոլորդ հստակ մի նպատակի համար եք արել, դա հայրենասիրությունը։ Ընդունեք իմ կողմից իմ խորին հարգանքը, ջերմ շնորհակալությունը ձեզնից յուրաքանչյուրին։ Մեր հայրենակիցների, արցախցիների դժվարությունը չեն վերջանալու 5 տարվա հետ, եթե լուրջ լինենք, նայենք, թե ինչ է կատարվում մեր երկրում և տնտեսության հետ, և ընդհանրապես տնտեսության զարգացման տարբեր ոլորտների և առողջապահության ոլորտում, և նաև բարոյա հոգեբանական ոլորտում, այսինք մարդկանց հսկայական զանգված կա, որոնք շատ դժվար ու ծանր են տանում այս բոլորը։ Իմ կյանքի փորձառության մեջ լավագույն ձևը հաղթարելու, կարծում եմ, վազելն է։ Վազել ասածս, որ աշխատես։ Դուք վազում էիք այս օրերին, բայց ամեն մարդ չի կարողանում վազել, գուցե դուք հենց այդ առաջնորդ տերն եք, որ կարողանաք օգնել մյուսներին էլ վազեն։ Արել եք ինչ-որ արել եք, և հետևաբար ձեզ ինչ-որ բարոյական դասեր տալու բացարձակապես կարիք չկա, ընդհակառակը ձեզնից շատերը կարող են սովորել։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Արա Այվազյանը հեռախոսազրույց է ունեցել Վրաստանի ԱԳ-նախարարի հետ։ Այվազյանը շնորհավորել է իր գործընկերոջն ԱԳ-նախարարի պաշտոնում վերանշանակվելու կապակցությամբ։ Արտաքին քաղաքական գերատեսչությունների ղեկավարներն անդրադարձել են երկկողմ և տարածաշրջանային օրակարգի հարցերի։ Մաքսային վճարները տեղափոխվում են էլեկտրոնային հարթակ։ Էլեկտրոնային նոր հարթակի գործարկումը հատկապես կարևոր է համավարակի տարածման պայմաններում քաղաքացիների անվտանգությունն ապահովելու առումով։ Վճարել առցանց Արտաքին տնտեսական գործունեություն իրականացնողի ներկայացուցիչ Արմինե Ղավալյանը հաջողությամբ ավարտել է մաքսային ձևակերպումների գործընթացը։ Հերթը մաքսային վճարներինն է։ Բանկում հերթում սպասելու փոխարեն Արմինեն այժմ իր աշխատասենյակից առցանց է կատարում ֆինանսական պարտավորությունը։ Պետական եկամուտների կոմիտեն մաքսային մարմնի միասնական ավտոմատացված տեղեկատվական համակարգում փորձնական գործարկել է մաքսային մարմինների կողմից գանձման ենթակա վճարներն էլեկտրոնային եղանակով վճարելու հարթակ։ Փորձնական ծրագրի հաջողավարտից հետո արդեն նոր համակարգն ամբողջությամբ կգործարկվի։ Տնտեսվարողները, գտնվելով իրենց օֆիսներում, աշխատատեղերում, կամ իրենց համար հասանելի ցանկացած վայրում էլեկտրոնային համակարգում մաքսային համապատասխան ընթացակարգերը իրականացնելիս ավտոմատ հաշվարկ պարտավորությունները կարող են վճարել ցանկացած Հայաստանի Հանրապետության բանկային քարտի միջոցով։ Մաքսային եւ այլ վճարներն էլեկտրոնային եղանակով իրականացնելու համար տնտեսվարողները ազգային 1 պատուհան համակարգի միջոցով անմիջապես մուտք են գործում պետական վճարումների էլեկտրոնային համակարգ և հաշված ռոպեների ընթացքում կատարում անհրաժեշտ վճարումները։ Խմբագրել դաշտով տալիս է վճարել առցանց հնարավորությունը, հենց ժամանակն է չենք ծախսում ավել բանկ այցելելու, ինչպես նաև մեր ամբողջ պարտավորությունը մենք ինքներս տեսնում ենք և հսկում ենք։ Համակարգը ինքնաշխատ եղանակով քարտային վճարում իրականացնելուց հետո պետական վճարումների համակարգից ստացված հաստատումներից հետո տվյալ պարտավորությունը համարվում է մարած, որն էլ հիմք է հանդիսանում մաքսային մարմնի կողմից հաջորդիվ իրականացվող գործողությունների շարունակելու համար։ Էլեկտրոնային նոր հարթակում բանկային քարտով պարզ և արագ մաքսային վճարումներից բացի տնտեսվարողը նաև տեղեկատվություն է ստանում գանձապետական համապատասխան հաշվեհամարին գումարի մուտքագրման վերաբերյալ, որն էլ իր հերթին կրճատում է ապրանքների բացթողման վրա ծախսվող ժամանակը։ Ծրագիրը տալիս է հնարավորություն մաքսիմալ կարճ ժամանակի ընթացքում կատարել վճարումներ և արդեն գնալ բեռը բացթողման։ Էլեկտրոնային նոր հարթակի գործարկումը հատկապես կարևոր է համավարակի տարածման պայմաններում քաղաքացիների անվտանգությունն ապահովելու առումով։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։ Հայաստանի պետական եկամուտների կոմիտեի նախագահ Էդվարդ Հովանիսյանն ամանորի ուղերձով է հանդես եկել, որում մասնավորապես ասվում է.
Անցնող տարվա մարտահրավերները պայմանավորված կորոնավիրուսային համավարակով եւ Արցախի դեմ Ադրբեջանի կողմից անձրևացված պատերազմով խաթարեցին յուրաքանչյուրից բնականոն կենսակերպը, լրջագույն փորձությունների առջև կանգնեցնելով նաեւ մեր երկրի տնտեսությունը։ Այնուամենայնիվ, ստեղծված իրավիճակում կարող են կարծենագրել, որ հարկային եւ մաքսային ոլորտներում շարունակվել է բարեփոխումների գործընթացը, ակտիվ քայլեր են կատարվել տնտեսության մեջ ծվերի նվազեցման եւ հարկային վճարողների կարգապահության բարձրացման ուղղությամբ։ Հնարավոր են էլեկտրոնային հարթակում ՊԵԿ-ի կողմից մատուցվող ծառայությունները, համավարակի պայմաններում առավել ինտենսիվ է դարձել հանրության հետ հաղորդակցությունը։ Օգտվելով հաղորդակցման ժամանակակից գործիքակազմից և նորարական լուծումներից, ՊԵԿ-ն ակտիվորեն շարունակել է նաև միջազգային գործընկերների հետ համագործակցության և փորձի փոխանակման աշխատանքը։ Հարգելի գործընկերներ, մենք պետք է հետայսու և գործենք սրտացավորեն և մեր լրջագույն ջանքը ներդնենք ստեղծված իրավիճակից նվազագույն կորուստներով դուրս գալու համար։ Պետության առջև ծառացած մարտահրավերները, այդ թվում տնտեսական ոլորտում, կարող են հաղթահարել միայն համախմբված և համառ աշխատանքով, համահայկական շահի գիտակցմամբ։ Տնտեսությունն է այն քաշող ուժը, որ երկիրը դուրս կբերի ճգնաժամային ամեն տեսակի փորձություններից։ Այդ ուղղությամբ քայլերը պետք է սկսենք ինքներս մեզանից։ Նոր տարում հարկային և մաքսային ծառայողը պետք է տասնապատված եռանդով և առավել մեծ հետևողականությամբ շարունակի մասնագիտական կարողությունների և վերլուծական ունակությունների կատարելագործման ուղղությամբ ջանքերը։ Կարևոր առաջնահերթություն պետք է դառնա հարության շրջանում օրինապահ հարկ վճարողի կերպարի հանդեպ հարգանքի ամրապնդման, նման օրինակ վարքագծի խրախուսման ուղղությամբ աշխատանքը, ինչպես նաև արատավոր երևույթների դեմ անզիջում պայքարը։ Օրենսդրության տառի ու ոգու պահպանումը մեր սուր պարտականությունն է, պետության առաջընթացն ապահովող կարևորագույն նախապայմանը։ Գալիք 2021 թվականին մեր կարևոր անելիքներից է Հայաստանի սահմանների տնտեսական անվտանգության ապահովման մակարդակի բարձրացումը, ինչպես նաև արտաքին տնտեսական գործունեության իրականացնողներին մատուցվող ծառայությունների որակի բարելավումը։ Սիրելի գործընկերներ, մաղթում եմ, որ գալիք տարին մեր հայրենիքի համար լինի հզորացման, զարգացման, ստեղծագործ և խաղաղ աշխատանքի տարի։ Արտակարգ իրավիճակների բուժապահովման վարչությունն ամփոփել է այս տարվա աշխատանքները։ Շուրջօրյա լարված աշխատանք ամիսներ շարունակ առանց հանգստի։ Արտակարգ իրավիճակների նախարարության բժշկական ապահովման վարչության համար 2020 թվականը դեռ ծանրաբեռնված էր։ Տարեսկզբին պայքարում էին COVID-19 համավարակի դեմ, հետո արդեն ռազմական դրություն, պատերազմական իրավիճակ։ Ապրիլին վարչության 12 փրկարար ծառայողներ, 6 բժիշկ և 6 բուժակ գործուղվել էին առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոն ՊՈԱԿ, քաղաքացիներին թեժ գծով խորհրդատվություն մադրելու նպատակով։ Այդ ընթացքում աջակցելով առողջապահական համակարգին ձևավորվել էր նաև շտապօգնության ֆելշերական 4 բրիգադ, որոնք բերվել էին պատրաստվածության բարձր աստիճանի։ 52 երթ է իրականացվել Զվարթնոց օդանավականից դեպի մեկուսացման վայրեր, տեղափոխելով 187 կոնտակտավորի։ Զանգերի ծավալը մեծ էր առողջապահության թեժ գծի եւ հաշվի առնելով որ առաջնային ռիսկային խմբերում բժիշկներն էին հիմնական հիվանդների վերահսկման ծառայության բժիշկների մոտ էլ կար հիվանդություններ, այսինքն մեր բժիշկները փոխարինում էին, աջակցում էին և աշխատանքը օգտակար եղավ և փրկարարների համար մեր բժիշկների և առողջապահության։ Ռազմական դրության ընթացքում արտակարգ իրավիճակների նախարարության բուժապահովման վարչությունն իր բժշկական գույքով և սարքավորումներով աջակցել է Պաշտպանության նախարարության Խնձորեսկի դաշտային հոսպիտալի ծավալմանը։ Մասնագետները վարչության պետի գնդապետ Կարեն Աթոյանի գլխավորությամբ ակտիվորեն մասնակցել են անհրաժեշտ աշխատանքների իրականացմանը։ Իրականացնել են բոլոր միջոցառումները, ինչ կատարում են դաշտային հոսպիտալը, ամբուլատոր ընդունելություն, ստացիոնար օգնություններ, լաբորատոր հետազոտություններ։ Բուժվարձունը մեկնել է ինքնաբավ իր գույքով, սարքարումներով։ Բժշկական ապահովման վարչության շտապօգնության մեքենաները Գորիս Ստեփանակերտ Խոջալու Գորիս Սիսյան, Վարդենիս Ստեփանակերտ Խոջալու Վարդենիս ուղություններով 103 երթն իրականացրել, հոսպիտալներ տեղափոխելով 608 վիրավոր զինծառայողների։ Այն իրականացրել է նաև զոհվածների մարմինների տեղափոխման գործընթացը դատաբժշկական կենտրոններ։ Հրշեշ փրկարարների հետ միասին նաև իրականացնում են աճյունների որոնով փրկարական աշխատանքներ։ Փրկարանները հայտնաբերել են 35 աճյուններ և այդ աճյունները տեղափոխվել են Գորիսի դատաբժշկական փորձագիտության կենտրոն, ինչպես նաև մեկ այլ ուղղությամբ աշխատում ենք դեպի Մեղրի ուղություններ, Ղափանի դատաբժշկական փորձագիտության կենտրոն։ Ամբողջ տարվա ընթացքում 911 հեռախոսահամարով բժշկական խորհրդատվություն է տրվել 6970 քաղաքացու։ Բուժապահովման վարչությունը հստակ ուղենշված զարգացման ծրագրով է մուտք գործում 2021 թվական։ Առաջնահերթություններից է նյութատեխնիկական վերազինումը, նախատեսվում է նաև հզորացնել արտակարգ իրավիճակների նախարարության շտապօգնության ծառայությունը։
Սյունիքի մարզպետ Մելիքսեթ Պողոսյանը հանդես է եկել հայտարարությամբ, որում ասվում է, որ Ամանորի և Սուրբ Ծննդի Շեմին իր պարտքն է համարում առաջին անգամ ամբողջապես հանրայնացնել Արցախյան 3-րդ պատերազմում նահատակված սյունեցիների անունները, եւ քանի որ այս Ամանորն ու Սուրբ Ծնունդը բացառիկ են իրավիճակի թելադրությամբ, իսկ ավելի ճիշտ ու նախև առաջ հիշատակի օրեր են լինելու ըստ էության, ապա նահատակ սյունեցիների անունները հրապարակելու հետ մեկտեղ աղոթք են բարձրացնելու առաստված նրանց հոգու հանգստության համար, նշված է հայտարարության մեջ։ Կանադահայ Մայքլ Ավետիքյանը չէր էլ մտածում, որ համավարակի պատճառով այսքան երկար կմնա հայրենիքում և կլծվի հայրենիքի պաշտպանների օգնության գործին։ Իր ընկերների հետ նախաձեռնած Ամանորի այցելությունը հատկապես ուրախացրել է այրվածքաբանական ազգային կենտրոնում բուժվող զինծառայողներին։ Մենք այսօր այրվածքաբանական կենտրոնում ենք, որտեղ շարունակում են բուժում ստանալ պատերազմի հետևանքով վիրավորում ստացած մեր քաջ տղաները, ինչպես այսօր, այնպես էլ հետագայում ռեժիսոր Արմեն Դալակյանի միջոցով մենք կփորձենք օգտակար լինել ոչ միայն բուժվող տղաներին, այլև մեր մյուս հայրենակիցներին և հենց հայրենիքին։ Այսօր մեր նախահամանորյա փոքրիկ անակնկալը մատուցեցինք մեր զինվորներին։ Պատերազմի ընթացքում մենք ունեցել ենք 111 զինվոր, որից ներկապահին դեռ բուժման մեջ են գտնվում 9 զինծառայողները, սակայն շուտով ևս մի քանի հոգի, մոտ 5-6 զինծառայող նորից նախապատրաստվում են դուրս գնալ։ Բոլոր դուրս գրվածները դուրս են գրվել միջին ծանրության բավարար վիճակով, որոշ զինծառայողներ դեռ ունեն շարունակական վերակազմողական բուժման կարիք, սակայն մեծ մասը փառք Աստծո վերականգնվել ամբողջությամբ։ Հայկական հողի բարիկներից պատրաստված չորամրգերի համը անտարբեր չի թողնում աշխարհում որևէ մեկին։ Իրանահայ հայրենադարձը հայրենիքում հենց չրերի արտադրության բիզնես է սկսել, պատմում են կառավարության մեր գործընկերները։ Ենքան արդեն ամեն ինչը սիրացիմ, ենքան ամեն ինչը լավ ձևի ազդավին վրա, որ որոշեցի մնամ։ Իմ գործընկերների ու ընկերներիս հետ, ոնց որ կիսվամ գաղապարը, որոշեցինք մենք մեր սեփական միջոցներով իրականացնենք այս ամեն ինչը, ու 3 հոգով սկսանք։ Դրանից հետո հիմնվել է ADA Holding-ը, չրենի ապրանքանիշով, լսացած կենեք, ոնց որ թթենի կամ բալենի, բալի ծառին ասում են բալենի, թթի ծառին ասում են թթենի, չրի ծառին ասում են չրենի, այտենց մի հատ պատկերացեք, ասոցացնեք, ու հիմնականում իր բնական ելնելու ոնց որ խորհրդանիշն է, այսինքն այնպես որ պատկերացեք, եթե արդեն ծառի վրա չիրա դարի միրգը, դա հաղեք ուտեք, այդ իմաստով է անունը չրենի դրած, ու անունն էլ իմ կինս է որոշել, այն Սպարսկաստանում էլ իմ փոքր ժամանակվանից երիտասարդության միջանկյալ ժամանակ ելելեմ, ընդեղ էլ մենք չիր օգտվել ենք, միշտ սարքել ենք, միշտ օգտվել ենք հենց մեր տնական պատրաստած չրերը, այդ ինչին որի սովորիմ, ինչ որի իմ համար չիր էր կոչվում, ըստեղ չտեսամ, այսինքն որտեղ չիր մտում, ես չիմ կարող մտիմ։ Մենք Հայաստանում կելնի ասել մոտարապես ինչ աճումա մենք չորացնում ենք իբրև միրգ, հումքը վերցնել հիմնականում մեր միրգն է, որը հիմնականում այգի տերեր են, շուկայից շատ հազվադեպ ենք մենք միրգ ձեռք բերում, հիմնականում փորձում ենք այգիների ձեռք բերենք, որ իմանանք իր բանը, աղբյուրը որտեղից է։ Առաջի օրվանից որոշում այլ է, որ ոչ մի ձևի թունակի միկատ, ոչ մի ձևի թթու, ոչ մի ձևի հիմնային նյութեր, ոչ մի ձևի, այսինքն ոչ մի բան չենք օգտվում։ Աշխատանքը սկսվում է վերքերի լվացումով, լվանում են, թոնը մնա չորանում է, իրանց վերամշակման սենյակը աղտանում են, գործիքները, դանակները, տախտակները, ինչ որ պիտի հետը գործանեն, սաղ աղտանում են ու անցնում են աշխատանքի։ Մաքուր միրգնա, կտրտվում է, մշակում է, ջրազրկվում է, ու իրա մնալու ոնց որ պատճառը, որ ինքը չի շուտ բորբոսում, չի փչանում, իրա շատ քիչ ջուրի պարունակությունն է, ինչ որ գործ պիտի արվի, արվում է, ու արդեն շարվում է չորանոցների մեջ։ Չրենին մթերման սեզոնին մինչև 15-16 հոգի աշխատող է ունենում, նենց եմ ես առաքում անում, որտեղ չի պահեստավորվում, միանգամից երթում է իր տեղի վրա, որ այստի պայմանների բաների խնդիրը չունենան, որտեղ իմ մոտ սառնարանային պայմաններում եմ պահում, բայց ցանկացած սուպերմարկետը դու չես կարող պահանջես, որ ինքն ընդնի սառնարանում պահի կամ քո նման խնամի, դրա համար ասում եմ, ես տարան գնում միանգամից իր հարկի վրա, ավելի ճիշտ կենի, եթե պատճառում շատ ավելի հաճախ ու շատ ավելի փոքր առաքումներ անենք,
որը ֆինանսի տեսանկյունից ծեռնատու չի, բայց մենք դեռ անում ենք, որովհետև ոնց որ զգում ենք դա պարտադիր պայմանամեր ամը։ Մեր ստոպրակները, որ հիմա կտեսնեք կամ արդեն տեսել եք, իրանք ոնց որ բավականին նուրբ են, լրիվ թուղթ է, ու ինչ կա չկա ստեղ արած, որ շատերը մտածում են Պարսկաստանից ենք վերում բանալ, ասում եմ չէ, ինչ կա չունենք, ստեղ ենք արել։ Տպագրված վերցնում ենք, աշխատանքը նստում են ստեղ թուղթը ծալում են, սոսնձում են, ֆորմա են տալի, պրեսի տակ են դնում, հետո այդ բերք առանձին սելաֆոնոպոլի հետ նայն հավաքում են, կշռում են, փակում են, իրան դնում են մեջ, հետո տերևն են կախում, վրեն բանտիկ են անում, մի խոսքով, այսպես երկար process է։ Մարդը, որ հետաքրքրվում է ուտում, ասում ես ինչքան տարբեր է, ասում ես միջամա տենց չի չեմ գերը, ու դա հենց մեր կարգախոսն է, այսինքն մեր կարգախոսը եթե ստեղ էլ տեսնեք, գրացած զգա տարբերության համ։ Մեկը օրինակի համար խնձորը դարչինով փորձում է, կամ դադար խնձորը, կամ դադար սալորը, որը որ փորձում է, ու ինքը հավանում է, ոնց որ ես ինքն պարտականություն եմ տեսնում իրան մյուս տարի նույն որակը ապահովեմ։ Հենց հիմա էլ մենք աշխատում ենք այդ ուղու վրա, որ արտահանման գծով, որտեղ մեկը քանակներ մեծ է, արդեն այնպես փոքր-փոքր չի, փորձում ենք համ ավելի կայուն փաթեթ ստանանք, փաթեթավորումը փոխենք, համ փորձում ենք վակյում անենք, ինքը վակում լինի, որ իր ժամկետի հարցը նորից լուծացնենք։ Արզնիում էլ մի քանի պատճառ ունի, ուզում եմ սենց այս գյուղում էլ ներ, որտեղ արդեն ասացի, մոտ 10 տարի ավել է, որ այս գյուղը մենք այդում գալիս ենք, համ ճանաչում ենք ժողովրդին, համ ժողովուրդը մեզի ճանաչում են, համ շատ եմ սիրում այս գյուղը։ Հայաստանում բնակվելու հարցը բավականին կարևոր է, ես ամեն տարի ավելի եմ սիրահարվում, ավելի շատ եմ սիրում Հայաստանը, ու ընդհանրապես ոչ մի մտադրություն չունեմ իմ տեղս փոխելու։ Ռուս խաղաղապահները Ստեփանակերտի եւ Մարտակերտի զորավարժաններում շարունակում են մարտական պատրաստության կատարելագործումը։ Այս մասին հայտնում են Ռուսաստանի պաշտպանության նախարարությունից։ Նրանք տարբեր թիրախների ուղղությամբ կրակ են Արցախում տարբեր զինատեսակներից։ Խաղաղապահները մասնակցում են նաեւ մարտավարական հատուկ կրակային, ինչպես նաեւ ռազմական մեքենաների եւ հատուկ տրանսպորտային միջոցներ վարելու վարժանքներին։ Ուսումնական վարժանքին մասնակցում է 200 զինվորական։ Запасная огневая позиция, к бою! Приготовить гранату. Огонь! Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը 10 գործակալության հետ զրույցում նշել է, որ Արցախում հրադադարի հաստատման պայմանագրի ստորագրումից ի վեր միակ խախտումը գրանցվել է դեկտեմբերի 13-ին այն վայրում, որտեղ ռուս խաղաղապահներ տեղակայված չեն եղել։ Ադրբեջանցի եւ հայ գործընկերների հետ մեր խաղաղապահ զորախմբի նախաձեռնած ակտիվ քայլերը թույլ տվեցին կանխել միջադեպի հետագա զարգացումը։ Հետագայում նույնպես կներդնենք բոլոր ջանքերը հրադադարի խափանումը թույլ չտալու համար, նշել է Լավրովը։ Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպան Լին Թրեյսին տարեվերջան ուղերձով է հանդես եկել, որում մասնավորապես ասված է «մեջբերում եմ»։ Անցնող տարվա ընթացքում համավարակից մինչև Լեռնային Ղարաբաղի հակամարտություն շատ էին մարտահրավերները, դժվարություններն ու կորուստները։ Այս տոնական օրերին շատ ընտանիքներում սեղանի շուրջ դատարկ տեղեր կլինեն։ Հուսով ենք, որ այս ընտանիքները կկարողանան սփոփանք ու խաղաղություն գտնել։ 2021 թվականին ընդառաջ հուսով ենք նաև, որ նոր տարին առավել բարեհաճ օրեր կբերի։ Հայ ժողովուրդը տոկուն է եւ ես վստահ եմ, որ արժե մարկա են վառ ապագայի հեռանկարներ ու հնարավորություններ։ Մեջբերման ավարտը։
Հանրապետությունում այսօր հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 582 նոր դեպք, 902 քաղաքացի առողջացել է, վարակման 10 դեպքերն էլ ավարտվել են մահվան ելքով։ Այս պահին փաստացի բուժում է ստանում 13548 պացիենտ, ընդհանուր առմամբ կատարվել է 591048 թեստավորում։ Ի դեպ, Հայաստանում է արդեն ռուսական արտադրության Սպուտնիկ V պատվաստանյութի օրինակը և ավելորդ շահարկումներից խուսափելու համար առաջինը հենց առողջապահության նախարար Արսեն Թորոսյանն է պատվաստվել։ Հետ պատվաստումային անսպասելի որևէ երևույթ չի գրանցվել և բոլոր պատվաստվածների ինքնազգացողությունը լավ է, հայտնում են առողջապահության նախարարությունից։ Վրաստանում այսօր հաստատվել է կորոնավարակի 1738 նոր դեպք, առողջացել է 1494 պացիենտ, մահացել է վարակվածներից 38-ը։ Ամփոփելով 2020 թվականը, Ռոմայի մամուլի ծառայությունը անվանակարգեր է սահմանել, երկրպագուներին առաջարկելով քվեարկության միջոցով պարզել ուժեղագույնին, լավագույն անհատական ելույթ անվանակարգում հաղթելուն, հավակնում է նաև հարցակողական ոճի կիսապաշտպան Հենրիխ Մխիթարյանը։ Հիշեցնենք, որ հայ կիսապաշտպանն ա սերիայի ընթացիկ առաջնությունում դարձել է 7 գոլի ու 6 արդյունավետ փոխանցման հեղինակ։ Եվ վերջում եղանակի մասին, Հանրապետությունում այսօր գիշեր և վաղը ցերեկը սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանն է ապես չի փոխվի։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, բարի գիշեր։